Թուրքիան դառնում է մերձավոր-արևելյան լարվածության հավելյալ գործոն։ Այդ երկրի ղեկավարությունը Սիրիայում եւ Իրաքում տարածվող քաոսի պայմաններում սրել է քրդական հարցը։ Էրդողանին մեղադրում են հանուն ներքաղաքական շահի Թուրքիան աշխարհաքաղաքական վտանգավոր դրության մեջ դնելու համար։ Միանձնյա իշխանությունը վերականգնելու ծրագիրը պետք է իրագործվի առաջիկա 3 ամսում։ Այդ ընթացքում Թուրքիային ցնցումներ են սպասվում։ Մի կողմից մենք ունենք ներքին իրավիճակի սրացում, ունենք արտաքին իրավիճակի սրացում, այսինքն Սիրիայի սահմանի կամ ուղղությամբ, ինչպես նաև Իրաքի, եւ ունենք ներքին անկայուն իրավիճակ։ Այս վիճակը ազդում է նաև նրա հարևանների քաղաքականության վրա։ Թուրքիայում ընթացող զարգացումները մի կողմից ձեռնտու են, մյուս կողմից վտանգավոր։ Գլխավոր հարցն է, թե ինչ քաղաքական դիրքորոշում է պետք որդեգրել թուրք-քրդական հակամարտությունում։ Քրդերը հավակնում են Արևմտյան Հայաստանի տարածքներին, սակայն քրդական պետության բացակայության պատճառով նրանց հետ բանակցելը բարդ է։ Թուրքիայի պարագային այստեղ նուրբ խաղ է պետք, բայց այդ խաղը պիտի խաղալ, որտեվ եթե մենք չլնենք այդ խաղի մեջ, ապա ուրիշներն են լինելու եւ հերթական անգամ կարող է իրողություն տեղի ունենա եւ մենք կանգնենք փաստի առաջ։ Որտեվ հնարավոր է մենք առաջիկա 1-2 տասնամյակի մեջ սահմանակից լինենք ոչ թե օրինակ Թուրքիային կամ նաև բացի Թուրքիայից նաև այլ պետության։ Չնայած Թուրքիայի շուրջ եւ նրա ներսում վտանգավոր իրավիճակին, երկիրը մնում է տարածաշրջանի ամենահզոր երկրներից մեկը, կենտրոնացված ուժեղ կառավարմամբ, թուրք բնակչության գերակշիռ մեծամասնությամբ։ Արևմուտքում, Ռուսաստանում, աշխարհաքաղաքական մյուս կենտրոններում չեն շտապում կանխատեսել մոտ ժամանակում Թուրքիայի մասնատումը։ Վարդան Գալստյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։